Այսօրերին ուղիղ համեմատական են գեղեցկության և խոհանոցային սրահներ վասքը, ինչ են ակնկալում մասնագետներից լոռեցի կանայք ամանորին ներկանալի լինելու համար, և որոնք են տարեմուտի ամենահետաքրքիր լուծումները։ Ամանորին ընդառաջ նորովի լուծումների և փոփոխությունների են ձգտում մեզնից յուրաքանչյուրը։ Կանայք խոհանոցից շտապում են նաև գեղեցկության սրահներ։ Ընդհանրապես ակրուալ են երկար մազերը, կարճերը մի քիչ այս տարվա կտրվածքով մի քիչ կարճերը ավելի համարձակ ու ավելի ոչ ակտուալը համարվում։ Հիմնականում երիտասարդները ավելի երկարների լոկոնների մեջ, հիմնականում գունային տեսակով սառը գույների մեջ են նախընտրում, չնայած շատ ողջունելի է, որովհետև երիտասարդները ավելի գունային առումով ավելի վառ գույների մեջ եմ տեսնում ես, ու շատ հետաքրքիր ոճ ունեն իմիջալոց, բայց նախընտրում են հիմնականում երկարների մեջ հոլիվուդյան լոկոների, թեթև սանրվածքների, փոքրինչ հավաքած ինչ-որ շտրիխներով։ Տարբեր ով ինչ սիրում է, բայց ավելի շատ այդ հոլիվուդյան ալիքները, ոնց որ ավելի տոնական է։ Ամենակրեատիվ, երբ իմ հաճախորդը եկավ ու ասավ, որ ուզում է ամբողջ մազերը հեռացնի, սափրի, ես շատ զարմացել եմ, շքեղ երկար մազեր ուներ, բայց ասավ, հոգնել եմ այդ երկար մազերից, ուզում եմ սափրեք։ Ճիշտն ասած, ես չհամաձայնվեցի, կեսով չափ սափրեցինք, վերևի երկարությունը թողեցինք, բայց հետո մի քանի օր հետո տեսա, որ ինքը ամբողջը ամեն դեպքում սափրել է։ Ամենակրեատիվը եղել է մի դեպք, որը ելակի շտրիխներ են ուզել մազի վրա։ Կանաչ, կարմիր, ֆուքսի եներ։ Նորաձևություն առաջարկում է գունային, երկնագույնը սպիտակի հետ, վարդագույնի հետ այդ լուծումները, թեպետ ես միշտ կողմնակից չեմ այդ պահպանողական այդ վիճակին, ինչը որ գեղեցիկ է կնոջ համար, մարդու համար, ինչի մեջ ինքն իրեն հանգիստ և որակյալ է զգում, թող դա լինի։ Ամենակարևորը, երբ որ ճաշակի մեջ հետևյալ մարդը, կարող հետևյալ գույնը իրեն չի սազում կամ ինչ-որ հագուստի առումով, իսկ տան մեջ առաջարկում եմ ամենանոր, ամենագեղեցիկը, ամենանորավոճը, հա, սիրում եմ այդ բանը, թող մեկը մեկին առաջարկի և մրցակցություն լինի, որտեղ երբ որ գեղեցիկ բան ես տեսնում, ինքդ քեզ լավ ես զգում, նաև քեզ համար ընկալում ես դա, ինքդ էլ ես վերցնում, ինչ բանն է ավելի գեղեցիկ, օգտագործում ես քո կյանքը։ Դիմահատարման մեջ նորավոճությունը ֆիլերային աշխատանքներն է, մարդու դիմագծերը կարելի է այնպես փոխել, որ նույնիսկ ինքը էլի գեղեցիկի մեջ լինի, բայց անճանաչելի, նույնիսկ ինքը իր դեմքից շատ-շատ հեռանա, հա, կա այդպիսի տեսակ, պիրսինգային, ֆիլերային, սկուլաների փոփոխություն, այդ օսկրների, շուրթերի, բայց եթե ամեն ինչը շատ գեղեցիկի մեջ է, ես սիրում եմ։ Կարևորը հանգստություն լինի, այսպես են նախատեսում նապաստակները։ Հորոսկոպի նշանը որքանով են հաշվի առնում, դա նաև ճաշակի ինքնատիպության ազդակ է։ Ինչ վերաբերում է հայտնի խոսքին, թե ինչպես դիմավորես ամանորը, այնպես էլ տարին կանցնի, բոլոր ժամանակներում արդեական է։ Թող խաղաղություն լինի ոչ միայն մեր երկրում, այլև բոլոր երկրներում առաջնահերթ, լինի առողջություն և ամենակարևոր, որ մարդիկ լինեն բարի և սեր տան միմյանց, որտեվ սկզբանե սիրով է երկիրն արարվել, ինչ խոսք։ Կմաղթեմ, որ բոլորը լինեն առողջ, երջանիկ, խաղաղ երկնքի տակ ապրեն։ Կցանկանամ, որ մարդիկ լինեն փոխադարձ իրար հետ ըմբռնումով, փոխսիճումներով, բարիանան, քանի որ մեր երկիրը կործանվում է չարությունից։ Կցանկանամ, բոլորին լինեն բարի, երջանիկ, հաջողակ, ու թող ոչ մի մարդ չպակասի, ոչ մի ցավ չտեսնենք այլևս։ Ես ուզում եմ համայն հայության մեջ ուրախ ժպիտներ տեսնեմ, այսինքն դա այնքան մեծ է ասված, վերանան պատերազմները մեր երկրում, թե ամենուրեք, վերանան մարդկանց մեջ ժպիտը հոգուց բախի, ոչ թե արհեստական, ինձ թվում է ինձ հետ բոլոր համաձայնին եք ասում։ Շնորհավոր եմ ամանոր և ձեզ ձեզ նույնպես, ձեր ֆորտունային, ձեր հեռուստաընկերությանը,
համայն հայությանը, համայն ժողովրդին, ում լավ հաճախորդներին, որոնք ինձ հոգեպես սնուցել են, որ ես այսքան երիտասարդ եմ, ուղղորդում եմ, ընդհանուր ոճի ուղղորդումն եմ։ Աշխան Սուքյասյան, Վաչե Հակոբյան, Անդրանիկ Եղեզարյան, Թղթապանակ։